Տեղյակ եք, որ վերջերս Վաշինգտոնում նախաստորագրվել է մի փաստաթուղթ իբր Հայաստանի և Ադրբեջանի խաղաղության նպատակների մասին։ Այդ փաստաթղթի վկա էր ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ Փաշինյանը, սակայն, ներկայացնում է նրան որպես երաշխավոր։ Ի՞նչ եք կարծում, Թրամփը կարո՞ղ է երաշխավոր լինել մեր և ադրբեջանցիների միջև խաղաղության գործընթացին։ Չնայած նրա, որ Թրամփը կարծես արդեն մոռացել է, որ երկրներն էին, Հայաստանը մեկ Ալբանիա է կոչում, Փաշինյանի անունն էլ մոռանում է, ասում է մյուս տղան։ Լո՞ւրջ է արդյոք այս ամենը։ Ամերիկան կյանքում չի գալիս տեղ։ Ոչ ոք կարող է վերցնեն իրանց դաճա, որպես լավ երկիր վերցնեն։ Դե ամերիկացին ով ես ով։ Ամերիկան ունի այստեղ իր շահերը։ Նա ուզում է շրջապատել Ռուսաստանին, իսկ Հայաստան մտնելով դա նպաստում է դրան։ Չեմ կարող ասել, սրտից որ ասեցի, ու կրակն անգա, մեկ էլ էսար, այ, սենց արին ու տարան պադվալը։ Էդ էլ կա։ Այսինքն մենք ապրում ենք նման երկրում։ Հա, սավսեմ։ Մի սխալ խոսք ասես, էլ ասեր Թումանյանը բանի տերը չես արդեն։ Տեսեք, գիտեք ոնց է, Տրամպը վերցրեց իր վրան այդ պարտականություն, նա պետք է իր խոսքերին տեր կանգնի։ Երաշխավորը կանգնել է, գիտեք ինչ խոսքերով է, բայց ոչ փաստաթուղթ կա, ոչ Հայաստանին պաշտպանության ինչ որ կետ կա, ոչ էլ կոնկրետ ուրեմն պայմանագիր կա, այլ նախագիծ է։ Նախագիծը, այդ նախագիծը ոչ մի բան չի նշանակում միջազգային օրենքներով։ Վկա է, երաշխավոր չի։ Եթե երաշխավոր լիներ, պետք է նա ստորագրեր։ Չէ, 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 քո երաշխավորը քո ժողովուրդն է։ Ոչ մեկը քեզ ոչ մի բան երաշխավոր չի լինի։ Մենակ քո ժողովուրդը։ ԱՄՆ-ս որ նայ։ Ամեն մարդ իր եղունգով իր գլուխը պիտի քորի։ Եթե պիտի Ամերիկայից գա մեր գլուխը քորի, այդպիսի բան չի լինում։ Թե ռուսը գա, ինքն մուկ պիտի անենք։ Մեր բանակը պիտի ունենանք։ Ո՞վ պիտի գա մեր հայրենիքը պահե։ Մուկ մեր բանակը։ Մենք տարուկես ա շինալ, ինչի հետ իսկ հերիք չենք անում, թա կանգնենք պոստերում։ Մեր Արցախ երեխաներին էլ չեն թողնում գնան պոստի։ Հանուն ինչի՞։ Էս էլ է մեր հայրենիքը։ Տավերի սուտ է։ Պրոստը ձևականորեն ինչ-որ բաներ ա։ Ստե գլավնեն Ռուսաստանն ա, Իրանը, եթե տանք կարան ինչ-որ բան, եթե չէ, չէ։ Թրամփը ուզում ա իրան խաղաղության ինչ-որ բան շնորհեն, ինչ-որ մի բան անեն, բայց դա չի ստացվի։ Թղթերը սենց ցույց են տալիս, դե ստորագրված ա, ստորագրված չի, ոչ մի բան ստորագրված չի, հայերեն գլխին խաղում են, խաղ են խաղում։